մարդիկ իրենք իրենց հետ վախենում են խոսել, կարծեք մեկ-մեկ անհարմար են զգում, երբի անդառնան, թե ինչ կա։ Օրինակ երեք, երբ հաղորդության խորտի ժամանակ ընթերցվում էր Բարսեղմեցի խոսքը, նաև այնտեղ մեղքերի մասին կա, թե ինչպիսի մեղքերի դիմաց է, որ մենք իրավունք չունենք հաղորդվելու, մտածում եմ, վերցնենք ու այդ մեղքերը դնենք մեր առաջ։ Հերթով, ջնջելով գնանք նրանք, որ մենք չենք գործել, չենք գործում։ Եվ մեզ համար պատկերը ավելի քան պարզ կլինի։ Ու մենք հենց այստեղ է, որ մենք կբախվենք մեր իրականության հետ, ինչպիսին ենք մենք։ Այս սրանից են շատերը վախում։ Բայց մոռանում են, որ Տերը այնքան ողորմած է, որ բոլորի կողքին կկանգնի ու հնարավորություն կտա, որ դարձի կա։ Որովհետև այս ամբողջը մի տեսակ կյանքի համար է, մեր համար է, Հիսուս ինչու եկավ, մեզ համար եկավ։ Կրոնավորներով ինչու ենք ապրում այսպես, ինչու ենք քարոզում, այո, մենք կարող ենք դուրս գալ, դուք այդտեղ դուրս գաք, հիմա քիչ հետո աշխատանքի, միջավայրի, ինքս էլ դուրս գամ, նստենք հանրային տրանսպորտ, մտնենք շուկա, խանութներ, փողոց, տարբեր կյանք է, տարբեր, հասկանալի է, փորձենք ասենք որտեղ է Աստված, Աստուք խոսքը, Աստվածայինը գուցե մենք չգտնենք առերևում, բայց ինչպես անենք, որ դա մեր մեջ գա և ոչ թե խանգարի, այլ ճիշտ հակառակը, մենք օրինապահ լինենք, երբ կանչում են ծառայության, չխուսափենք, որ վախ ունենանք ոչ միայն, որ մեզ կդատեն, այլ Աստծո առաջ, բա մենք ինչ ենք պատասխանատու։ Եվ որ առևտուր անենք, ինչպես որ ցավոք շատ-շատ առևտուրի բնագավառի կամ ուրիշ աշխատանքի բնագավառներից տեսնում ենք, որ թաքցնում են եկամուտները, մենք ոչ թե պեկից կվախենանք, այլ մեր խղճից, մենք դա չենք անի, ուրեմն կրոնական ապրումը մարդու մեջ, Աստծո ներկայությունը, դա հավասարակշռումն է իր և իր միջև, իր և կյանքի միջև, իր և խաղաղության միջև։ Եվ այս ամբողջը կբերի նաև շատերի մոտ փոփոխության։